Ես չեմ կարծում, որ տեղի ունեցած երկրաշարժը կարող է Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ փոփոխություններ մտցնել։ Թուրքիան, ինչպես ասում են, ոտքից գլուխ, ամբողջությամբ կախված է ԱՄՆ-ից։ Թուրքիան իրականում մասնակից է այն գլոբալ ծրագրի, որի մասին շատ է խոսվել, և մենք գիտենք դրա մասին։ Այդ ծրագիրը մոտավորապես արդեն 30 տարի է իրագործման մեջ է դրվել, Բիլ Քլինթոնի իշխանության գալուց հետո։ Այս մասին քիչ առաջ գործոններ, որոնք ազդելու են տարածաշրջանի վրա, փոփոխությունների որակը և ծավալները թեմայով հրավիրված քննարկման ժամանակ իր ելույթում ասաց Սանկտ Պետերբուրգում Հայաստանի նախկին հյուպատոս Լուսաբան Վարդան Հակոբյանը. Հիմա այդ ծրագրերի մեջ Թուրքիան փաստացի իր տեղ ունի։ Այդ ծրագրերից Թուրքիան չի կարող խուսափել։ Էրդողանի վարած քաղաքականությունը իրականում ցույց է տալիս, որ նա ոչ թե ակադրվում է այդ ծրագրերին, այլ նա ուզում է օգտվել այդ ծրագրերից։ Էրդողանը փորձում է օգտագործել այս ծրագիրը ինքն իր անձնական հարցերը լուծելու համար։ Թուրքիայի քաղաքականությունը նորից եմ ասում, չի կարող փոխվել, նույնը մնալու։ Հիմա խոսակցություն կա, թե վերջին այս երկրաշարժը վերջերս Էրդողանի իշխանությանը, և նա այլևս չի կարող վերընտրվել Թուրքիայում կանալի կտրություններում։ Ինձ համար երկը շատ կասկածելի է, որ Էրդողանը չի վերընտրվի, սակայն եթե անգամ վերցնենք, որ Էրդողանը չընտրվեց, միևնույն է, Թուրքիայի թունդ գիծը մնալու է, ՆԱՏՕ-ական այդ թունդ ծրագիրը մնալու է, ավելեց նա։ Ալբանիայի ոստիկանությունը երկրի իրավապահ այլ մարմինների համատեղ դուրս նավահանգստում կանգնեցրել է փետրվարի 21-ին Ադրբեջանից դուրս եկած և ռուսական նավ տեղափոխող նավը, այս մասին տեղեկացնում են լրատվամիջոցները։ Գործողության ժամանակ ձերբակալվել են անձնակազմի 22 անդամները։ Տեղեկացվել է, որ արգրաված նավթից ավելը կազմել է 22,500 տոննա, դրա շուկական արժեքը հավասար է 40 միլիոն եվրոյի։ Բայց թե որ ընկերությանն է պատկանել, չի նշվում։ Անձնակազմի անդամները հավաստիացրել են, որ նավթը հունական Կալամատա նավահանգստում լցվել է մեկ այլ նավից, սակայն դա բավական չի եղել Ալբանիայի իշխանություններին համոզելու համար։ Ալբանիան միացել է Մոսկվայի դեմ Եվրամիության պատժամիջոցներին, որոնք արգելում են լցանավերով ռուսական նավթի տեղափոխումը եվրոպական նավահանգիստներ, գրել են լրատվամիջոցները։ Ադրբեջանն ու Թուրքիան սկսեցին հարձակում Արցախի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար, ԱՄՆ գիտաշխատող Մայքլ Ռուբին Slim.am-ը գրում է։ Ամերիկյան հեղինակավոր ամսագիրը ծավալուն հոդված է հրապարակել 44-օրյա պատերազմի Արցախի նկատմամբ Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիայի վայրագությունների պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտության բոլոր հայ ռազմագերիներին վերադարձնելու հրատապության և միջազգային հանրության լռության մասին։ Armen Այսի հաղորդմամբ ամերիկյան ձեռնարկությունների ինստիտուտի ավագիտ աշխատող Մայքլ Ռուբինի հոդվածը սկսում է հետևյալ տողերով. Ադրբեջանը և Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լռությունը խրախուսում է նրանց և մյուսներին։ Հոդվածագիրը հիշեցրել է մեկ տարի առաջ, սեպտեմբերի 27-ին, ադրբեջանական բանակը թուրքահատուկ ջոկատայինների և սիրիացի ջիհադիստների աջակցությամբ, որոնք հանդես էին գալիս որպես թուրքական վարձկաներ, անակնկալ հարձակում սկսեցին Լեռնային Ղարաբաղի վրա։ Հոդվածում հատուկ ուշադրություն է հրավիրվում այն հանգամանքին, որ ԽՍՀՄ փլուզումից հետո 1991-ին Ադրբեջան իր անկախությունը հռչակել է, հիմնվելով Ադրբեջանի առաջին անկախ հանրապետության սահմանների վրա, այլ ոչ թե խորհրդային միության ստեղծած Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի վրա։ Եվ ինքնավար մարզի բնակչությունը քվյարկեց հոգու տանջատվելու Ադրբեջանի վերահսկողությունից, քայլ, որը սահմանադրորեն վավեր էր, նշված է հոդվածում։ Շեշտվում է նաև, որ Բաքուն պարտավորվել էր տարածքային վեճը դիվանագիտական ճանապարհով լուծել Մինսկի խմբի գործընթացի շրջանակներում, թեև ադրբեջանցի դիվանագետները կարող էին ասել, որ առաջընթաց չկա, սակայն դա սուտ էր, ասված է հրապարակման մեջ։ Հոդվածագիրն արձանագրում է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճիշտ էր, որ պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը, սակայն հաջորդ օրը Բլինկենը կրկին լուր հրաժարվեց 907-րդ հոդվածի կասեցումից, փաստացի պարգևատրել լով Ադրբեջանի իր ագրեսիայի համար։ Ազատության աջակցության ակտի թեթարով և թևոքով Բլինկենի քայլը խախտեց ԱՄՆ օրենքը, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը հիշեցրել է Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի մասին։ Օրինակ, անգամ 2021 թվականի մարտի 25-ին ադրբեջանցի զինվորները քարեր են նետել հայերի քաղաքացիական մեքենաների ուղությամբ Արցախի Ասկերանի շրջանի Սարուշեն կարմիր շուկա ճանապարհին։ Նշվում է, որ հունիսին Ադրբեջանի ագրեսիան կրկին ակտիվացել է, միգուցե ադրբեջանցի զինվորները սոված են եղել, քանի որ ադրբեջանցի պաշտոնյաները յուրացրել են ռազմական պաշարները և կրակել են Հայաստանում գտնվող հովիվների վրա, գողացել նրանց անասունները։ Երբ Բայդենի վարչակազմը լռեց, Ադրբեջանը մեծացրեց հարձակումների ուժգնությունը, ասված է հոդվածում։ Շեշտվում է, որ թերևս ադրբեջանական ամենամեծ հանցանքը հայ ռազմագերիներին պահելն ու խոշտանգելն է, Պետդեպարտամենտի ժամանակ առ ժամանակ վերադարձի կոչերն անտեսվում են։ Ի վերջո, երբ Բլինկենը հրաժարվում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներից,
որպեսզի թույլ տա ամերիկյան ֆինանսների հոսքը Բաքու, ինչու պետք է ալևը լրջորեն վերաբերվի ամերիկյան հայտարարություններին, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը շեշտել է Ադրբեջանն ու Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան 1 դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լրությունը խրախուսում է նրանց եւ մյուսներին, իրենց ձեռնարկած էթնիկ զոտումների նախադեպը եւ դրան լուրջ արձագանքի բացակայությունը կարող են ապակայունացնել իրավիճակը Հարավային Կովկասում։ Ժամանակն է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, քանի դեռ Ալիևը չի վերադարձրել վերջին հայ ռազմագերուն, չի հատուցել իր ագրեսիայի համար եւ պատասխանատվության չի ենթարկել յուրաքանչյուր ադրբեջանցի զինվորի հայրին խոշտանգելու կամ մշակութային ժառանգությունը ոչնչացնելու համար, ասված է հոդվածում։ Էրդողանը դժգոհ է մնացել։ Լավ կլինի այլևս ոտքի տակ չընկնեք Պուտինի կոշտ պատասխանը Էրդողանին։ Մանրամասներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, թուրքական որոշ Telegram-յան ալիքներն արդեն իսկ նոր մանրամասներ են ներկայացրել Սոչիում տեղի ունեցած Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի նախագահների հանդիպումից, որը օրերս կայացել էր Սոչիում։ Ըստ տեղեկատվության, Պուտինը Էրդողանին հայտնել է, որ առաջիկայում ռուսական զորքը Սիրիայի կառավարական ուժերի հետ միասին սկսելու է արդեն մաքրել Իդլիբա հաբեկիչներից։ Ռուսական կողմը նաև հայտնել է, որ ավելի լավ կլինի, եթե թուրքական բանակը լքի Իդլիբն այլապես ոտքի տակ ընկնեն։ Դրանից զատ Պուտինը իր դժգոհությունն է հայտնել նաև Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Հաքան Ֆիդանի հետ կապված։ Ըստ տեղեկությունների, երկու նախագահների միջև որևէ համաձայնություն ձեռք չի բերվել Իդլիբի հարցով եւ ամեն մեկը մնացել է իր դիրքորոշման։ Նաև Ռուսաստանն Էրդողանից պահանջել է ավելի խաղաղասեր հրետորաբանություն որդեգրել Կովկասում կոմունիկացիա ցաների բացման հարցում։ Նշվում է, որ Էրդողանը բավականին դժգոհ է մնացել բանակցություններից։ Այաթոլլա Ալի Խամենեյի անսպասելի հայտարարությունը խուճապ է առաջացրել Ադրբեջանում։ FaceTime 247 կետրուն գրում է. Այն երկրները, որոնք մտածում են, որ իրենք այլ երկրների հաշվին կարող են գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, ապա նրանց սպասվում է ապտակ։ Իրանի հյուսիսարևմուտքում իրավիճակի լուծումը կայանում է նրանում, որ կանխարգելվի այդ տարածաշրջանում օտար երկրյա բանակների միջամտությունը։ Այդ մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության Գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Սայեդ Խամենեին, հաղորդում է Մեր։ Նրա խոսքով Իրանի զինված ուժերն ամենուր պատեն եւ երկրի վահանն դեմ լուրջ սպառնալիքների։ Նա նշել է, որ տարածաշրջանում օտար երկրյա բանակների, այդ թվում ԱՄՆ-ի զինված ուժերի ներկայությունը ապակառուցողական եւ սադրիչ է, ընդգծելով, որ տարածաշրջանային բանակները պետք է սատարեն տարածաշրջանի անվտանգությունը։ Նա ասել է, որ օտար երկրյա բանակներին չի կարելի թույլ տալ միջամտել տարածաշրջանային հարցերին։ Խամենեին հայտարարել է, որ Իրանի հետ հարևան երկրների միջև իրադարձությունները հյուսիսարևմուտքում պետք է կարգավոր առանց օտար երկրյա միջամտությունների։ Խամենեի այս հայտարարությունը առաջացրել է խուճապ ադրբեջանական մեդիա տիրույթում։ Պաշտոնական քարոշչական միջոցները նշում են, որ իր այս ելույթով Այաթոլլա Խամենեին սպառնում է Ադրբեջանին։ Լավրովի եւ Բայրամովի երեկվա ասուլիսը, որի ժամանակ քալանթարով Լավրով սատար եւ լուտանգներ տեղացին հայերի վրա, Հայաստանում հակառուսական դրամատուրգությունները ստեղծելու ավելի շատ բան արեց, քան ամբողջ անգլոսաքսոնական դավադրությունը։ Հայությունը արդյոք շոկը վերապես փրկչի եւ խաղարարի բացայտ ճշտամանքի պատճառով։ Լավրովը հասկանել ռուսերենով հաստատեց, որ լիարժեք տրանսպորտային հաղորդակցությունը կարող է բացվել միայն տարածաշրջանում հանքավայրերի շահագործման հարցի շուրջ տարածայնությունները լուծելուց հետո։ Հանքերը, որոնց մասին խոսք է գնում, շահագործվել են դեռ խորհրդային ժամանակներից։ Խորհրդային դարիներին այնտեղ կային ձեռնարկություններ, նրանք դեռ այնտեղ են։ Սա ժառանգած խնդրի մի մաս է։ Այն կարող է վերջնականապես լուծվել միայն խաղաղության պայմանագիր կնքելով եւ այս իրավական հարցում վերջակետ դնելով, ասել է Լավրովը։ Այսպիսով, Մոսկվան ԱԳ նախարարի մակարդակով հաստատում է, որ Արցախի եւ նրա անդերքի փոխանցումը Բաքվին ժամանակի հարց է եւ Ռուսաստանը ամեն ինչ կանի դրա համար։ Շրջափակումն իրականացրել է, էներգետիկ ճգնաժամը նույնպես, եթե պետք լինի, սարսանգը կռմբակոծի, ինչպես անում է Ուկրաինայում։ Կարտոֆիլ ու կաղամբեկ ուզում, տվեք ոսկին, ասում է Մոսկվան հայրին։ Լավրովը նաեւ ուղիղ սպառնացել է, որ եթե Հայաստանը չհամաձայնի նոր զիջումների եւ իդենքնիշխանության վերացման, ապա սեպտեմբերին տեղի ունեցածի ռեցիդիվներ կարող են լինել։ Նա խոստովանել է, որ այն ժամանակ հենց Ռուսաստանն է ստիպել Հայաստանին համաձայնության գալ ծանր սպառազինության դուրսբերման շուրջ այն տարածքներից, որոնք ռազմական գործողությունների դադարեցման պահին չեն եղել շփման գծի կողմերից մեկում։ Լավրովը նաեւ հաստատել է, որ Մոսկվան թույլ է տվել Նիկոլին գնալ Բրյուսել եւ Պրահա, լեգիտիմացնելով ռուսական ծրագիրը։ Առաջին անգամ Պրահայում Ադրբեջանի եւ Հայաստանի անունից փաստաթղթերում գրվեց, որ խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը հիմնված է մի շարք առանցքային սկզբունքների վրա, ներառյալ ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ Ալմաթի 1991 թվականի դեկտեմբերի 21-ի արձակագիրը, ասել է Լավրովը։